Արա Աբราհամյանը ո՞վ է, որ նման կերպ արտահայտվի։ Նա մինչ այսօր պարտկեր ունի Սիլվա Համբարձումյան։ Արաջին նրատվականի ծրուցակիցն է Գորցարար Սիլվա Համբարձումյանը։ Տիկին Համբարձումյան՝ պատերազմից հետո տնտեսության զարգացման ուղղված ինչ-որ քայլեր պետք է արվեն։ Նախքին իշխանության մազ կազմող հարցները ինչ պետք է անեն։ Իշխանությունը ինչպես պետք է աշխատի այդ մարդկանց հետ։ Նախ իշխանությունը պարտավոր չէ նրանց հետ աշխատել։ Նրանք վաղուց պետք է պատասխանատվության ենթարկված լինեին։ Նախքին իշխանութներն իդեմս 17-ը հոսակցությունների պետք է գնան տանը նստեն։ Նրանք փորձում էին ոչ թե ապորինի ցակու ու ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքի կյանքի կոչումը հասնել վարչապետի հրաժարականին, բայց ինչպես տեսնում ենք, չստացվեց, որովհետև ժողովուրդը շատ լավ հասկանում է։ Իրենք ով են Եվ դրա համար այսօր մնակչության 80% կազմնած է իշխանության կողմից։ Եվ եթե նրանք ցնցումներ չառաջացնեն, տնտեսական ճգնաժամը կկարգավորվի։ Թողնենք գերիների եւ անհետ կորածների հետ կապված վարչապետը աշխատի։ Բա, իրենց մտաւորական համալողները, մտաւորականը Արմեն Գրիգորյանը, որը հրափարակում հայտարարում է, ով չի գա, վրան գա, նման վարհապաշարով խոսողն է մտաւորական։ Մենք դիտարկում ենք ամեն ինչ։ Մենք պատրաստ ենք տեսական ճկնաժամը վերացնելու։ Ես այդ ուղղությամբ աշխատում։ Մոտակա օրերին ներդրողներ կգան Հայաստան, գալու են Էմիրատներից եւ Հնդկաստանից, նաեւ Իրանից։ հետ Պատերազմյան իրավիճակը ներդրողներին հետ չի փահում ներդրումներից։ Չէ, հետ չի փահում, միայն մտահոգությունը անհստությունն է, որ մնա այս վարչապետը, որովհետեւ նախկիների ժամանակ այդ ներդրողները եկել են, նրանք իրենց փայն են ուզել, իրենց схեմաներն են առաջարկել։ Ես ասել եմ, որ վարչապետը երբեք չի տարաժարական։ Մենք բոլորս պատրաստ ենք ընտրության։ Իսկ այդ 17 հոկուսակցության շուրջ որևէ մարտ չկա ամբողջը։ Եվ եթե այս ամբողջը թողնի, երկիրը առաջ կգնա։ Երեք չի առաջին օրը 8 հանավակայանային փակում։ Մարտին Ամիրխանյանի μαιը հիմա գտնվում է Թուրքիայում։ Հիմա ո՞վ է դավաճան։ Մարտինը թե Նիկոլ Փաշինյանը։ Իսկ նրանքին է Գայանեն աշխատում է Քոչերանի շտաբը լավ կլինի իր մորը բերի Թուրքիայից նստեցնի տանը եւ նոր գորը Նիկոլ ដավաճան իրականում իրենք են ծախված դավաճաններ ծեր նշած ներդրողները նտեսցիան որչ ուղերում են ցանկություն հայտնել ներդրումներ իրականացնելու հիմնականում արտունաբերության ուղությամբ հիմա մեզ մտածում են ի՞նչ ծավալի ներդրում անեն որքան գումար ներդնեն հետո կայցենենք նաեւ վարչապետին ի՞մ ներդրումները բոլորը դրսում են դրա համար ես դրսից կարող եմ ներգրավել նախaga երեք առաջարքիանում որ անպայման նոր իշխանություն պետք է լինի եւ այլն հարց իսկ ուր էր ինքը պատերազմի ժամանակ երբ ֆինանսապես նաեւ լավ շրջադապատ ունի բայց չկարողացավ զենք ^{*} վերցնել չկարողացավ դա անել հիմա կանգնում է ժամանակավոր իշխանության մասին է խոսում մենք ունենք իշխանություն որը լեգիտիմ իշխանություն է եւ փոխելու անօրեգստություն չկա իսկ ինքը թող մնա իր ཐագուհու արկավիճակում այդ 17 հոգուսակցությունը չկարողացան անգամ 5000 հոգի հավաքել։ Բերում են մտավորականներ, որոնք սովետաշենի ապրանք են։ Մտավորականը ուր էր 30 տարի շուշանը ինքը լաթիրակ է։ Փաշինյանին է ասում, ինքը ով է, որտեղից է եկել, թող այնտեղ էլ գնա։ Պետք է, է նայեն նրա անցյալը, գենը։ Իր անցյալը շատ լավ գիտեն, եւ այնքան բան կարող են ասել, լրում ենք։ Կարծում եմ այս հartzum վարչապետը շատ մեğավոր է, թող փոխի դատական համակարգը չփոխվի դատական համակարգը կործանումած ենք մենք եթե մոտակա ժամանակահատվածում չփոխի բոլորը իր դեմ են դուրս գարու ով է ռուբիկ վարտազարյանը բդխը նախագահ նա հայկնի քաշարակեր է դա բազմից է ասել կարելի է նման կերպ վարկաբեկել քննիչներին դատարանները չեն կանանավորում դատավորները կարծում են որ հիմա նրանք ամեն ինչ կանեն որ վարչապետը գնա իրենք հներին բերեն եւ ծարայում են նրանց եթե չփոխվի դատական համակարգը Մի քանի ամիս հետո ժողովուրդը դուրս կգա իր դեմ։ Վարչապետը պետք է մաքրի իր թիմը։ Ճիշտ մարդկանց չկարողացավ նշանակել պաշտոնների, բայց շատ լավերը կան, որ կարելի է বেরել եւ նշանակել։ Կարծում եք կոռուպցիան վերացել է ներքին օղակներում, էլի այն կա։ Չեն ողնում վարչապետին գլոբալ հարցերի մասին մտածի։ Արար Աբրահամյանն ո՞վ է, որ նմակեր պարտաիտվի։ Մինչեւ այսօր պարտկեր ունի, մարդկաց աշխատել է գումարը չիտվել։ Քոչարյանի ժամանակ վտարված էր Հայաստանից։ Սերժի ժամանակ եկավ, հիմա նման կերպ է իրեն փահում։ Կարծում եք Փաշինյանի դեմ ակցիան Ար아 ԱբրաՀամյան ներկազմակերպել։ Միանշանակ։ Եվ տեսանք, քանի հոգի էին ծիծաղերի մասը, բայց ինչու 30 տարի չէի խոսում, գայեք Հայաստանում ապրեիք, փողերը ներդնեիք Հայաստանում։ Ես եթե Պուտինի տեղ լինեի, կվտարեի բոլոր հայրենք, կասեի գնացեք ապրեք այնտեղ եւ խոսեք։ Եվ եթե բոլորը վերադառնային եւ Հայաստանում ապրեին, ես też չէի լինեի։ Նայրազ օգրաբան աղակում է։ Ինչ է վախենում է այլևս dolce gabbana չագնի, որովհետև ցարուկյանը չի կարողանա այդքան աշխատավարձ վճարել։ Ի վերջո, թողեք խաղաղություն լինի։ Ինչ ասաց Պուտինը Երդողանին, որ ադրբեջանցիները գրակին։ Հունվարի 13-ին Արցախի պաշտոնական բանակը հայտարարեց հրդադարի ռեժիմի կողմից խախտման մասին։ Որի հետևանքով վիրավորվել է հայ Զինծարայով։ Դետկի վերաբերալ մանրամասները դերավեբսայթնիջը դրանք բարձելու համար կատարվում է քննություն։ Հարցնշական է որ հրադադարի խախտման դեպը տեղի է ունենում հունվարի 11-ի մոսկովյան հանգամուց հետո, որի ժամանակ Պուտինը, Փաշինյանը եւ Ալիևի հետ քնարկել է տարբեր հարցեր, կապված Արցախյան գոտում իրավիճակի եւ հետագա զարգացումների հետ։ Միևնույն ժամանակ հրադադարի ռեժիմի խախտումը փաստորեն տեղի է ունեցել Պուտին-Էրդողան հերախոսազրույցին Զուգահեռ, որում Ռուսաստանի իդաշնության նախագահը Թուրքիայի նախագահին ներկայացրել է հունվարի 11-ի համաձայնագիր մանրամասներ։ Ի դեպ, հatkarնշական է եւ այն, որ նախորդ էին Էրդողանը հայտարարել թե Արցախում հայevi ու ադրբեջանցիների խաղաղ համակեցություն ապահովելով աշխարհին ցույց կտrv ռուս-թուրքական գործընկերության արդյունավետությունը։ Էրդողանի հայտարարությունը բավականին բազմիմաստ է եւ ինչնայած արևելույթի իմաստին բավականին բազմաշերտ։ Քիչ է հավանականությունը, որ Անկարըin դուրս չեկել մոսկովյան հանդիպումը։ Ռուս-ตุrkական գործակցության մասին Էրդողանի հայտարարությունը ավելի շուտ հնչում է որպես ռուսաստանի դաշնության հասցեի շանտաժ։ Գաղտնիք չէ, որ արևմուտքի հետ դիմակայության հետ գտնվող եւ ցուլացող ռուսաստանը օիապես զգում է turkիայի հետ գործակցելու կարիքը։ Էրդողան աձեռության ավելի շուտ Պուտինին է ակնարկում, որ Ռուսաստանի համար այդքան ցանկալի համակեցության ռեժիմը հնարավոր է միայն Թուրքիայի հետ գործակցելով։ Անկարը ըստ երևույթին նկատում է, որ Մոսկվան Արցախյան հարցում հայ-ադրբեջանական լարվածության դולացման եւ համակեցության ռազմավարական հերանակարը փորձում է առաջ մղել, նաեւ հենց Թուրքիայի ազդեցությունը եւ դերակատարումը թույլատնելու նկատառումով պատերազմով խաղի մեջ մخرջված Թուրքիային։ Այսպես ասած, խաոության խաղի դուրս վերելու նկատառումով։ Ահա այս իրողության պայմաններում Էրդողան-Պուտին հերախոսազրույցին զուգահեռ Արցախում հրադադարի խաղթման հանգամանքը կարող է ըկայել հունվարի 11-ի մոսկովյան հանդիպումից Թուրքիայի աջակցության մասին։ Սա իհարկե հնարավոր մեկնաբանություն է, որովհետև հրադադարի խաղթման ստույգ հանգամանքների պարզ ներելու պարագայում barth է ասել այն ուներ լայն քաղաքական համատեքստ թե՛ პარզապես դեմ դիմած կազմնած զինվորական ստորաբաժանումների մնորոշ իրողություն։ Իվերջո, միամիտ է, է կարծել, որ ռուս խաղապահների ռեգիոնալ ներկայությունը բացառելու է որևէ գրակոց կամ միջադեպ։ Ռուս խաղապահների ներկայությունը թերևս էապես չեզոքացնում է პარզապես լայնաչափ ռազմական գործողությունների վերծանումը։ Սակայն միջադեպերի հարցում չկա որևէ իաշխի Ստայդեմ հայկական ուժերից պահանջվում է դես գոնություն։ Ադրբեջանը այս ադրանքով ծույց տվեց, որ իր ուզածի ինչ որ մասը հունվարի 11-ին չի իրականացրել։ Պաշտպանության բանակը հորդորում է, որ 3 կեսորին Արցախում ադրբեջանական զինուժը կոպիտ կերពով խախտել է հերադատարի ռեժիմը։ Ինչի հետևանքով հայկական կողմում հրազենային ծանր վիրավորում է ստացել 20-ամյա Զինծարայող Վարդան Գերակոսյան։ Վիրավորում ստացած Զինծարայողը անմիջապես տեղափոխվել է զինվորական հոսպիտալ եւ բարեհաջող վիրահատվել։ Նրա վիճակը գնահատվում է կայուն ծանր։ Դեպքի մանրամասները բարձելու համար կատարվում է քննություն։ Ռուս խաղապահների առակելության ներկայացիչ Նիկոլայ Կրուչինին իր հերթին հայտարել է, որ ռուս խաղապահները տեղական չունեն Ադրբեջանի զինված ուժերի կողմից Շուշիից Հայկական դիրքերի ուղությամբ քրակոզների վերաբերյալ։ Լրատվամիջոցներում լուրեր են շրջանառվում, որ Շուշիից ադրբեջանցիները քրակել են Արցախի պաշտպան դիրքերից մեկի ուղությամբ։ Գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Քահագիաց Ստեփան Գրիգորյանի կարծիքով՝ Պարզ է, որ Ադրբեջանը դիմեց նման զադրանքի, որովհետեւ Մոսկվայում հունվարի 11-ի հանդիպման ընթացքում իրենց ուզածի ինչ-որ մասը չի իրականացրել տեդավոր մասն է դժվարը ասել բայց իմ կարծիքով իրենք ուզում էին քննարկել հարց որ հայաստանի պաշտոնյաները չմտնեն արցախ։ Միգուցե կան այլ հարցեր իևս բայց քանի որ հունվարի 11-ի օրա կարգը քննարկում էր Ռուսաստանը Ռուսաստանը չեր ուզում այլ հարցեր քննարկել այլ դվում նաև մեզ հուզող գերիների հարցը հանդիպում է անցավ ինչպես որ մոսկվան ցանկացավ բաքուն դժգոհ էր ու այս դժգոհությունը նաև սրանով արտահայտվեց փախտեցին զինադատարը եւ վիրավորեցին մեր զինվորին ասեմ ավելին հունվարի 11-ից հետո իրենք մի քանի բավականին սադրիչ հայտարարություն արեցին կապված մեր եկեղեցիների հետ որ դրանք հայկական չեն առաջին նրատվականի հետ ծրույցում ասաց նա ինչ վերաբերում է հայաստանի արժանգին մեր զրուցակիցը ասաց իրենք այս կերպ ուզում են ցույց տալ որ վերահսկում են իրավիճակը տարածաշրջանում իրենք աշխարհին ուզում են ցույց տալ որ վերահսկում են գլխավոր դերում են այս հարցում։ Դա է պատճառը, որ չեն ընդունում կամ կասկածի տակ են դնում այդ փաստը։ Քանի որ եթե իրենք ընդունեն ու ասեն, որ այո, ադրբեջանցիները գրակել են մեгаβολեն, դա կնշանակի, որ իրենց ներկայությունը Ղարաբաղում չի ապահովում հայերի անվտանգությունը։ Իրենք չեն ցանկանա, որ դա դուրս գա ժարիերես։ Գրիգորյանը նաև շեշտեց, «խաղապահները այդ ու համերց ունեն որոշակի դեր» այն առումով, որ դա ադրբեջանցիների համար զսպող մեխանիզմ է։ Դա չի ցܒացառում առանձին զադրանքների հավանականությունը, հայերի վրա ճնշման փորձերը, բայց ընդհանուր առմամբ ռուսական զորքի ներկայությունը Արցախում իր զսպող դրական դեր է խաղում։ Անկախ հայաստանի պատմության մեջ 2020 թվականին կարող է գրանցվել մահերի ամենամեծ տիպը։ Միջազգային կոմիտեն այսօր հ հրափարակել է 2020 թվականի հունվար-նոյեմբեր ժողովրդական ծուսանիչները ըստ որոնց Հայաստանում մահերի թիվը 2020-ի 11 ամիսներին երբ 2019-ի նույն ժամանակահատվածի համեմատ ավերացել է 30.2%-ով կամ 7194-ը մարտով ընդհանուր արմամբ 2020 թվականի 11 ամիսներին գրանցվել է 30976-ը։ Միայն Նախորդ տարվա նոեմբերին երկրում գրանցվել է 6060 մահացության դեպք։ Արցախյան երկրորդ պատերազմը ու կորոնավիրուսի համաճարակը նախորդ տարվա առաջին 11 ամիսներին էապես վատթարացրել են ժողովրդագրական ողջընթացների ապկերը, եւ ցավոք անկախ Հայաստանի ժողովրդագրական դիտարկումների ողջընթացի համար 2020-ին արձանագրվել է մահերի ամենամեծ ցուցանիշը։ lragir.tm-ի հետ զրույցում ասաց Ժողովորդագրագետ Արտակ Մարկոսյանը. 2020 թվականի ապրիլ-նոյեմբերի ամիսներին Հայաստանում կորոնավիրուսից մահեր ի թիվս ազդվել է 2578 մարդ, որից 1175-ը միայն նոյեմբեր ամսին։ Կորոնավիրուսի համավարակը ու պատերազմական իրավիճակը բացասական ազդեցությունն է ունեցել նաև ամսությունների թվանակի վրա, ասում է Արտակ Մարկոսյանը։ 2020 թվականի հունվար-նոյեմբեր նախորդ արդարավ նույն ժամանակահատվածի համեմատ ամուսնությունների թիվը նվազել է 3590-ով եւ կազմել է 10765 գրանցված դեպք։ Այսինքն այս падկերը ցույց է տալիս, որ ամուսնությունները հետաձգվել են։ Ժողովրդագրական գործընթացներից դրական է նիայն ծնունների թվականակի աճը, որը Մարկոսյանի խոսքով առանավորված է նաև 2019 թվականից մեկնարկված ժողովրդագրական իրավիճակի բարելավման աշխատանքների շրջանակներում մշակված եւ 2020 թվականի հուլիսի 1-ից գործողության մեջ մտած ծրագրերով 2020 թվականի 11 ամիսների 2019-ի համեմատ Հայաստանում ծնունների թիվը աճել է 457-ով ընդհանուր ծնվել է 33425 երեխա այս քաղաքականությունը Զարգրերը, որոնք իրականացվում են, միտված էին նրան, որเพզի նախորդ ժամանակահատվածից հետաձգված ծնունները արագացվեին։ Սպասվում էր, որ 2020 թվականից Հայաստանում ծնունների թիվը պետք է նվազեր, հաշគանալի պատճառներով, բայց քանի որ նախորդ ժամանակահատվածից ունենինք բավական հետաձգված ամուսնություններ ու ծնունդներ, դրա հաշվին որոշակի բարելավում ունենք 2020, բայց Կորոնավիրուսը ու պատերազմը դեռ ազդեցություն ունենալու են նաև ծնունների վրա, որովհետև բազմաթիվ խնդիրներ առաջ են գալու, ասում է մասնագետը։ Մահերի թվականակի աճով պայմանավորված երկրում կրճատվել է բնական հավելաճը՝ 6737-ով, եւ կազմել է 2449 մարդ։ Շատ անորոշություններ կան կապված անվտանգության լրջագույն խնդիրների սոցիալ դոնտեսական իրավիճակի վาทարացման ու կառավարման որակի հետ։ Մենք կորոնավիրուսի հետևանքները արդեն զգացել ենք, պատերազմի հետևանքները, կզգանք մոտակա ժամանակահատվածում։ Հիմա դեռ սահմանները փակ են։ Տեղաշարժ չի լինի, բայց չէ, ի՞նչ է թե միգրացիան առումով ինչ կլինի, եթե այս իրավիճակը շարունակվի։ Ցավոք, իշխանության կողմից տեսանելի չեն այն քայլերը, որոնք պետք է հանգեսնեն սոցիալ դոնտեսական իրավիճակի բարելավման։ Մենք տեսնում ենք կառավարման ճգնաժամ։ Հաստանում ենք, որ պետական կառավարման համակարգը լավ չի արձագանքում այն խնդիրների լուսմանը, որոնք ծակել են, նշում է Մարկոսյանը։ Հայաստանի սահմանամերձ դարձած համայնքներում իեւս նրա խոսքով սոցիալ-տնտեսական խնդիրները կարող են սրվել, այլև ու միգրացիան, քանի որ առաջացել են անվտանգային լուրջ խնդիրներ։